Սագենտո ինպոցխրա Սարչլ Սամզադեպս միզեզի գուշին մոմխտարի պակտի արոդեսը Սագենտո Սոպերատորի գորիս գամգեովիս էզոշիս ծեմս, գադեմխեպ ջգուպ Սարչլիս մոմզադեպաշի ախալգազրդա Ման ինտերվյուզը ու արիտքը։ Մոգույանը պետքի նացիոնովորի մոծրովիս ակտիվիստեպս տերիտորի իդան գադամ խպիչ գուպիս գաղանը դա ավալա։ Հազեն ագազիանի բա աղոն մախշեմ դեկ աղմովակին ես տազիանի բա աղմովակին Հավիցվատ։ Հոտեսաց չեմ ոպերատորս աղենև նեմ պիզիկուր շեղուրած գոպաս անդրուս ատիտխուտ մետի պոլիցիելի իտգա էզոշի դա ուղուրևն են ձալիան ծխնարադամ շույդա թամկոլապերս։ Հոտեսաց մեղ կիտխե պոլիցիել շ